16 տարեկան է մեր հաջորդ մասնակիցն է եւ ես սիրով ասում եմ որ Գոշ նրան անվանել են Մխիթար Գոշի պատվին։ Ձայնը ժառանգել եմ պապիկիս հորից, նրան ասել եմ դլել է հունան, դլել է նշանակում է երկով։ Սիրածս բաղունքներից է նաև խորոված պատրաստելը և ես դա անձամբ եմ պատրաստում, որտեղ նախ ընկերներս են այդ ուզում, երկրորդ իմ կարծիքով իմ մոտ իսկականից դա լավ է ստացվում, նաև սիրում եմ նկարել, բայց առանց երաժշտության կյանքս ուղղակի չեմ պատկերացնում, իմ նպատակն է կյանքում դառնալ մեծ երաժիշտ, մեծ կատարող։ Դվոյսի մասնակցում եմ, որտև իմ կարծիքով սա շատ մեծ հնարավորություն է ինձ համար, նախ հասկանելու, թե ես ինչքանով կարող եմ համարվել բեմի մարդ, կարող եմ ներկայացնել ինձ և ցույց տալ իմ ունակությունները։ Inside my mind, in my dreams I have kissed your lips a thousand times. I sometimes see you pass outside my door. Hello, is it me you're looking for? I can see. And I want to tell you so much I love you. I love you. I long to see the sunlight in your hair. Drive chica, Eli, drive chica. But if you're here, you can buy them from me. Կներկայանաս, ոչ խնդրենք։ Սարգսյան Գոշ, 16 տարեկան։ 16 տարեկան։ Վաո։ Բրամ։ 16 տարեկան։ Այ հիմա ամեն ինչ պարզ է արդեն։ Ես էլ մտածում եմ, այս երգի չայ մարդ։ Ինչքան ճիշտ է երգում ամեն ինչ, այսպես ուղիղ, ճշգրիտ։ Այսինքն Lionel Richie-ն սոլ երգի չէ։ Եվ բնականաբար սոլով երգիչը իրեն կարող է թույլ տալ նաև մի քիչ խենթություններ, ինչը որ դուք չարեցիք այս դեպքում։ Ամեն դեպքում դուք շատ սիրուն ձայն ունեք, եթե մի քիչ ազատվեք էլ կոկորդից, առհասարակ ամեն ինչ լավ կլինի։ Կարծում եմ դա տարեկանային բան է, որտեղ ամեն դեպքում 16 տարեկանը դեռ այդքան էլ հեռու չի անցման շրջանից։ Այո, այո։ Կարծում եմ, որ շատ լավ է լինելու հետագայում։ Եթե իհարկե ճիշտ երաժշտություն լսեք և աշխատեք ձեր վրա։ Փորձեմ։ Նաև Պլաչիդո Դոմինգոն էլ ունի, չէ, ալբոմներ բավականին շատ, որտեղ էստրադային նվագախմբի հետ ինքը երգում է հենց օպերային ձայնով։ Ոճը ճիշտ է ընտրել, լավ էր ամեն ինչ։ Ուղղակի ճիշտ էր Շուշանը ասում, որ ամեն ինչ երևի շատ ճիշտ էր, չկար ինչ-որ կյանք, ինչ-որ մի բան ուզում էինք անպայման։ Այնպես որ կոմոտ ամեն ինչ դեռ առջևում է, մենք ինձ թվում է կտեսնենք շատ ձեզ։ Մերսի, հաճելի է։
տոշը շատ լավ ելույթ ունեցավ եւ ընդհանրապես hello friend. Մենք բոլորս կվերկել ենք քո օգտին եւ թույլ շնորհավորել։ Ես հստակ եմ, որ կգտնենք մի տարբերակ, որ շարունակենք վայելել քո կատարումը։ Դու ընդամենը 16 տարեկան ես, բայց արդեն հասցրել ես հաղթել։